Երբ բոլորին ձետ եմ ես Brawler Dirk-սը, ու մենք ժողովրդս այսօր գտնում ենք շախտը, ասես հենց որ վիդեոն չէի սկսել ինչ խոսք, ու որ դու նկատես նախիմ կերկայի վրա համարյա կյանք չկա, կյանքը որ դայսը վարի այդում, ու ես արգել մոտարպես այսքան բան, ճիշտ է, հիմա դու իսկ ասես դզեց շատ է, բայց նու չոթե ժողովուրդս այդքան է շատ չհավատա ինձ, որտեվ ես ավելի շատ էի պատկերացնում, ոչ եք դոտ, ու ասացի ոնց որ մի քիչ որ մնա, արդեն ձեզը ցույց տամ թե ինչ ենք վեկալում, ու այսօր ամենահետաքրքիր բանը իսկ մեկն է, որ Arts Games հետ, այդ նոր մեջ նոր էլի Brawler Pro-ի հետ, պետք է եթենք ոնց որ դա ինքը տուն ուժը, պետք է թե իրա քաղաք, բայց պայմանավորեցինք, որ ճանապարհին ինքին ցույց տա առևտրականների քաղաքը, նույնք ինձ պատմում է, ճիշտ ինչ որ փող է տենց աշխատում, բան, ինչ որ էժանով օբրանքներ առնում, ոչ մենք արդեն իրանց էլ ավելի կոնկրետ ոնց որ կիմանանք, ու всё, պրինցիպի, սա խավակեցի, так что իմ առաջարկում եմ մենք principe si tanenk da kerke vor hishei vor denetsen tus gali aveli kayf kene avo vsyo tanenk angerjan u ontsar asma bankum pokhanakenk u vor gold coin unenenk el ontsel arftrakaner khakenk etum martes yete pe da kes vakhnel tsetsei votsk elik sens ansnenk nuin ki shtesa te che eli pogher eli iznits uzelum tak principe yes unem yarke 3 gold coin u mi ashkhar khar vore vor latna menk eto ktsakhenk nu tsakhel vor na ktank dinamaykin tak ասես պլակատը ինչ է միջով եմ կծրես դե տեք հոպա ես էլ մեր բանկ ա չէ սի բանկը չէ սի ես ուտեցա չի մասը ես ինչա կստացի ոտ տեք օքեյ կետանք դեպի բանկ ընգեր ջան ու բոմբաստիկ կստացվի ինձ թվում է ոտ տեք դու ոտ հետո կարող մի լավ բան առնենք ո կստացի բուլ պրիվետ դու կգիտես քաղաք առևտրականների ոտ ու ճիշտ հարցնեմ էլի դա պոպուլյար բան է թե չէ ու տեք դու դու գիտես այդ կա հա իսկ եղել ես այնտեղ երբևից եթե դաս դաս չես էլ եղել կամ ոչ ես էլ ուզեցե շատ իմանամ չէ չես եղել հասկացա օքեյ բուլ նու եթե բուլը եղել է խաչը բուլը արիֆտրի հետ կապ ունի տեք ես չգիտեմ օ բարև արսկես օ բարև դարսիկա բերմավ հեն պրսնում ես հետում ենք արդեն հա հա ես ես իրանք տես ես մի քանի հատ կա ես իրանք ես հանձնեմ տակ բարև բի ազիշ ջան հա կստացի քեզի կարողա քար պետք լինի շատ ամուրը հա ոյ շատ ամուրը հլան հլան ըհե ինքան ունեմ այն էսի բուլին տայր կարողա մի բան շինել ինքս հեսա ստեղ կարա ստասենա որտեղ աչի վրա որտեղ մերսի տակ ասեն ու որտեղ մեկ տեղ չունենք կակ տակ օքեյ ուշկի ուրեմն մենք հիշենք որ գինը 8 հատ է այս մեր գազամբաների դակ մենք էսի սենս կանենք ընկերջան որ իշ լավ ասենց հերթով կարում ենք մենք սս դասավորենք դակ ուրեմն բի նա ինձի տալիս էս 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 13 14 15 16 17 18 19 20 21 22 23 պրոստ գոլդ կոին ասա ինչ շատ է 23 բուլը գիտես խորտ տվեց ինչ խորտ Ասում եթե քարը պետք չի քսի կակտուսի վրա կան հետանա, չհավատացի գնու, փորձեց եղավ։ Լուրջ ես ասում, դուզեց ասա մեկ եկ փորձենք։ Դա կստեղել 4-ը հատի գեմ։ Օքեյ, ուրեմն 1 2 3 4 5 6 7 8 9։ Всё, 9 հատի գոլդ կոին, ասա քեզ չայ ոյ։ Ну, չգիտեմ, իհարկե, ով է ոնց որ գեմ տալի չայվը, բայց ոնց որ մենք կլնենք։ Так, 35 գոլդ կոին, դի բոմբաստիկ է։ Так, всё, в принципе, ես просто, քսես քեզ տովես բարլին փող։ Ну, типа, ասում եմ, թե դա մոտ անդե, ես ի՞նչ։ Ավերս Բայց քաթիպի մեքներ այդ բառին։ Ես մտածում եի նորմալ գործ արեցի, հեսա եկա փող քսեմ 16 գոլդ կոին։ Դա ուժս պրոստը ինչքոս ես յատեղը նե գոնը 30 կտայ։ Ոնի 30 համաձայնեմ։ Ну да. Ну, в принципе, ես կսա զերո յայտ քո ասած քաղաքը, ստեյս թե այդքան է չէ։ Ну, ստուց այդքան է չէ եւի մի ժամվա տենց քայլելու ճամփայլը։ Հասկացա։ Всё, в принципе, դու քել գնացինք, ինչո՞ս։ Ինչո՞ս։ Всё, ուրս, այդքան կնդեղ ու ինձ դու բոմբաստիկ ամ ստացվելու։ Ау, տենց վերջը ջոգի դե անգամ կոշիկը ծակվա ու դենց։ Լուրջ։ Դա նա համ պատում համ խնդում եմ դա ուշ կայնջ այ տղա դես խ է այլո ավո արստե այդտենս խափում է խբասի հաստում ենք ուրա որ հաստում ենք եփ ենք այսօր հաստելու ոտերս չեմ զգում ընդհանրապես հն անկեղծ արդեն համարյա հասանք բայց ամենադժվարը հələ դիմացումը բայց քայլ ես էս հաս կտեն դիմում սակ ջոգես սակ ջոգես ահա սեմպրի մեկ չ լավ համաձայն եմ դու ինձ ցույց տուր տեղը Lifty. Ну. Չկա lift. Էս կան պետք է ոտով քննենք։ Դու բարդի մոտ կար ճիշտ է, չէր աշխատում, հա, բայց այսպես ոնց որ կնոպկեն սխում էր, պետք է ինքը կարծածներ։ Աերոդինամիկա։ Ա, ստեղ են գերեվի գալիս, էս փուճուր տեղը։ Հա։ Էդ էդ են վերևը։ Դա շոու։ Այ մարտես։ Ելի աշխատում ես։ Ահա, շեդևր կանի։
Конечно, ничего не знаю, но ладно. Кетлинг. Ара, хам, ара гэс хэлэм жүгэр, бэ. Шучут почему арам ян комец. Ага. Да мэр вот зурас ба спортов збахве, кэтэ вот это вот надо. Да охранник не дан лэнэ лэл, что имат? Ничего, охранник. Роботтере. Роботтере. А, мэр пэпэ. Аймар да охранника ари нормально. А, эсэ. Մի պեսենց աշկերը չոտը կանա չա, այն նրանցը կարմին էր, բարև ռոբոտեր, դուք ովքեր եք ձիր առաջին անգամ եմ ստեղ տեստում, ա, արդ պասմեր դու ստեղ էլ ես? Այ մարդ, ես եմ ոնց առաջին անգամ, էխել եմ ստեղ արնում այվ դեմբոն, այ մարդ, ես եմ արդսնա, որացար արդեն Ա, սյո, արդին ճանաչեց, կարանք եթանք պարոն ռոբոտներ Ճանաչեցի. Բանա, հետին ես զենքերը հանցնեք ու անցեք առաջ, հա, հետից տեղ նոր բրավլերը եկել ստեցման էլի, հա, բրավլեր դարձակ, զենքերը, հա, ես չունեմ ոչ զենքերը, արդի զենքի ինչ-որս կամենա ուժեղն էր, արի, արի, տղարի, բախնեմ էի սրանք, ապեր բախի ես սրանց աշկերը կանաչ, ես ոչ մի անգամ տեսել էի, որ քեզ պատմում էի, դրան կարմիր էր, սուս կարմիր էր, ես ոպշի կարմիր աշկով ռոբոտ կյանքում չեմ տեսել, տեսել մենը կանաչ, ու չպիտանք են բարի ռոբոտ են, հիմնակամ ինչ որ ասենք, սենց տեղրում են էլի աշխատում, դե բարլա դեղին աշկով, հանգիստ ես լեզու գտնես աղետ, որոսը հենց նոր ինձ ազտանշան է կավ մեր կաղաքիտ, որ ինչ-որ բան այղ է, առա գիտամ տենամ ինչ այղ է, դու ստա արդեն քո գործերին է։ Ավսյո, վսյո, պրատուխը, դավայի, պոնցոր, մերսի կեզ, բանում, էլ է շուկայում, ոտ, մակսիում ինձի շուտ աբերը, հելը որ պտևոր մարդ վապշե չելի, ո, ասենք դուք, բարև ձեզ, դուք ով եք, բարև ձեզ, ձեզ եմ ներկայաստում աշխարի ամենահամեղ վարդիկա, չէ, վարդիկամպոտը խմեք և վայլեք մեկել Գորիսի անարատ մեղր, Գորիսի մեղր, էդ ինչա պրավլի քաղաքը, Գորիս, Գորիսի քաղաքն է դարքիական, նո առաջի անգամ եմ լսում ինչ խոս, որտեղ ասեմ Bravo Town, ախաց ես ուրիշ չգիտեմ, ես ես նոր հասկացա, Գորիսի մեղրի տեսակա, Գորիսը մեղվի տեսակա, հասկացա, ոչ եմ ոնց հասկա, հա, վարդի կամպոտ, դա կստեղ ինչ-որ կակտուսա չգիտեմ, մեղր, հետ տարկե, ու ինչ հարջը, որ ինակ ասենք վարդի կամպոտը, որ հասկանամ էլ ինքը, թանք բանա, ու բայց նո ձիպը, ինչ կարքի է, էլ է ձիպը, որ հասկանամ, հինա կանաչել ես, խիպ կանաչ է, կեր պալ ես հինական, ա, նե, նո, տեսք նա եմ կանաչ, երկու հա, ա, երվի օլիգարխտերամ, ասկացա, լավ, պակա, ձեզ տազնեց էր կորկորդքույն, առայս ինչ թանք տեղենք, տակ, ո, դուք, դու ով ես, ո, բարև, կստացի, դու կո ատամներից ինչ-որ մեկին հիշասնում ես ինձի, կայշտը չեմ հասկանում ում, բայց մեկին հաստատ հիշասնում ես, բարև, բարև, ա, դու է ինչ-որ պովր ես, ինչ-որ ուտելիքներ ես, դետ բեր է ծախում, դզզեց, ոսկե գույն խնձոր ես, երվի լավ կաղցր կլի, ա, խաճա չէ ես, միձև են, է, որ մենք շոդաուն ենք, հոմ, անգամ սրանց կերել եմ, այո, այո, մոլոծեց, մոլոծեց, կայվ, կայվ, դու, ես սովաշ չեմ պրինցպի, դիամար մեզ ուտելիք պետ չի հետքան էլ, տաքս, բա դու ով ես, բա դու ով ես, ոչ կլխիտ, ես իմ սկավանդրը սակ ենչ ես արե, դոք ստես իմ իշկա, ստես իմ իշկա, ես ինչ ավապշե, ոկեի, բարև, կանաչինյը, դա ինչ եք սաղատ կպեպ կանաչ գույնես, կանաչ չեմ, ես տես շորս ա կանաչ, շորս, իսկ էտի էտի պրոստը ոտց եմ պրիվետ, ասում եմ կանաչի, կանաչի ես ուզում, դու կանաչի ես ծախում, նև, մերսի շատ կանաչի ինձի պետ չի, ոտ, դու սովաշ չինք ոնց հասումա, դա ակսել ով կաստեղ, ով, դու, ով, ես ինչա, դու զզե, իսի բրոնյան այնա, բարև ձեզ, դու կով եք, ձեր անդով ոնցա, դու զզեց, դու ձի ժան կլնի առեմ, դու ինձ ասում էի, որ ստեղ է ժանակ ստացի, բայց ես երկը չգիտեմ գիները, ես վրենք նեմ, ոյս է պրավլը դարգսակ նեմ, գկ վրենք կասես ինձ ինչ գներ են, նու գիտեց ոնց, որ կեզի հեշտլնի տեն սաղ չասես էլ եմ իժամ սենց բան, սենց ոնց ինստրումենտները,
Ah, բայց դե ինստրումենտ չկա, ասա բրոնիայի 8 ուրբ, բայց լավ։ Նակրուտնիկը արժի 50, օքեյ։ Շալվարը 40, կոշիկները 30 gold coin։ Ու ոնց որ մեր մոտ ավելի թանկ էր, որտեղ մեր մոտ հիշում եմ ինչ որ մի բան ամենակիչը միստակ էր։ Դուք չտո ինստումա ֆրենկ մոտ դաժե էժանա։ Օքեյ ֆրենկ, իսկ բա թուրը, ա, այս թուրը վոբշե շատ լավ թուրը։ Լապլանդիայից է բերված, արժի 100 gold coin։ Ну 100 gold coin իհարկե թանկ է, բայց ոչ նայենք որ ես մի հատիկ, նո, բնից, նե, նո հնարավոր է արդեն իսկ մեր թուրը, բայց դեռևս իմ համար թանկ է։ Օքեյ ֆրենկ, մերսի շատ, բայ, ոնց որ ասում, так, եսով աստեղ Ստեղ դատարկը մարդ չկա, դա կեսովա, օ, ուր, ու շիչեր ես դու ծախում, այի դու բրո, կան ինչը, բարև, ես բուտքի տերի ես եմ, ու մալադեց, իմա աննը բրոք ա, ա, ծպը բրո բրոք, ջոգեցի, ջոգեցի, հետաքրքիր, հետաքրքիր, ես, դու ձինամիտներ ես ծախում, այո, չգիտենք ինչի համար, բայց սեմ պրիվետ, ծախում եմ գմպեցուտ, այ, դրանցից է տարքիր, եթաժը դժվար է անուն ասել է, իսկ է չարժեքը ները կսեզ կասես, պտի որ ինձ թում է, դկան շատ թանք չէրն, ես ինչա, flashbang ինչ-որ, C4, է տարքիրը, ես սովորականները 10 gold coin, 10, ես մեկը 50, ես ինչ արժի, ու ինչ անում, իսկ ես մեկը շատ թանք է, դա ինչքան է, ինչքան է, հետ ես 10 ես 50, ես 100 հա, ինչքան է, 1000 gold coin, կարամ է հատ փորձարկեմ, նու, չիստը, պրոստա, սխպեմ տամ կեզ, կամ չգիտեմ, հա, չեմ կարա, հետը, իկ այս պատպեսիք ոնց աշխատում, որ ջոգ եմ, էլի, կավիրի սխ, ես ինչա, արի լավ, ով, դու ոյ, դզըց, նո զգուշ վարի չէ թանք էլ աղբերական, ես պրինցիպի ես որ պլաններ ունեմ, պտի տեղ է թանք, հետ ամեն հետ կաղակ էլ է, իհարկե ես կան ճամպեմ ոնց եմ ոտով էթելու, չգիրեմ, բայց ճամպեմ պրինցիպի հիշում եմ, մի վախեցի, օքեյ, արինայի, օքեյ, տակ վերցրեցինք իրան, հետո ինչ արեցինք, նո, սնսելու որ նայմ է, նաստրոյկայի անում, եսի միջա անում, ոնց որ սկսես պատրաստեր, հայ, վջո, հետ գնամիք, ավ, օքեյ, ես դաժը ստեկը կայնեմ, հան, ստեղ ստեղ գնամիմ, դավայ, ույսի չո, իշոր դրիս գետին, իշոր ներկ, ա, ձիպս աս գուգ բան արեց, տա, կետին չա, ա, հիմա, ա, հետո ես սխմում, դուսեց, ա, հետի այսկն միրոպ է, դու ունդը կծում ես, հետո հերավորության վրա կարա սխմես գմպա, դուսեց, բայց իմ ասաս ձևով աշխատում, այսքն կարես կցես բոմբը, հետո դու սխմես տիպը որ ոպեին ուզես, հավ, դու զեց, 1000 gold coin ու թանգը, թանգը ինչ խոսք, մոլոդյեց, մոլոդյեց, օքեյ, օքեյ, հասկացաք ես, սյո, էղավ դե, պրինցիպի, մերսի շատ, ծույց տալու հոմոր, դու վոպշը բոմբաստիկ էր, նո, լատնը պրինցիպի, հավես էր ձեր հետ, մերսի շատ, ոտ, սյո, կարանք էթ հանք արդեն, տակ, պարոն ռոբոտներ, ես էթում եմ էլի, ոտ, իմ մոտ ոչ մի բան չունեմ, ոտ, բա մեղրը, դա մեղրը հետո, մեղրը, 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 պտի առնի, դը, ճիշտա, տխուր նենա, որ ես ասկանը ոտով, պտի էթան, բայց պրինցիպի, ոնց որ ասմա, աղբեր ջան, պտի եթանք, դեթանք մեր գյուղ, որով հետև, նո, մեր գյուղ չէ, մեր կաղակ բրավալ թաուն, բայց ինչ էր կստաց, եստեղ մար չկար, ոչ հիմա, ա, չիշտ է, եստեղ կենթանի է տեսերը, ձի արը, ինչ է, ձիվանումն է ինչա, կոլտ, կոլտ, ձիվանունովա կոլտնը, դեղեք, ես ինչ թվերակրը, այս կորձինատները ինչ-որ, էլի է չկա, հելպ, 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 ա, պրգից իպը, տակ էլ ոչ մի բան չկա, հետարքի է կարշին, այ, չոր ձի, անունը կոլդ, ուստե, ձի դու ճանաչում ես կոլդին, կոլդ, կոլդ, դե չէ, չէ, ոնց հասկացա, ա, ոյ երկ ես չգիտեմ ձենը հանը որտև ինձ հատես ձենը հանը որտև չանսես, բայց նովան նել ասպասիմ է տելնենք վերև, պրինցիպի ով էր ընտեղ ավելի մարդավարի, նու ծիպը մերը տնգեր, պրինցիպի բանն էր, այդ բրոն, այդ մեր բրոքը, կելու կիտանք իրա մոտ հարցնենք, պրոստ Հարև ձեզ ես նորից եկա ձեզ մոտ, այո, բան եմ մետ պորտման, որ կա է, մեջը պող կա, հա, մորս լի ձեր մոտ, հետան վերսնեմ, դզած երկու ստարբեր ռոբոտ, երկուսն են ույն հարս են տալի ուժս, եկել ես մեր, չէ, տակ, բիգ բրո,
մատ կգաս դու եսկոմ, ոտ արի երի եսկոմ, հա, կեզի երկատ հարստամ, առաջի հարցը, ովա գոլտը, ընդհանրապես էլի, ովա գոլտը, գոլտ, անունը կեզ ինչ հասում, եթե ոչ մի բան, ասա ոչ մի բան, պրինցիպի, այ, ա, սեպ պրիվետ, գոլտը հին ժամանակների շատ ուժեղ շերիֆ էր, էր, օքեյ, բա հիմա ով էր, ով է, ավել ճիշտ, հիմա իրանից հեռու մնա, շատ վտանգավոր է, բայց ինչով ա վտանգավոր, կավբոյ ա սենց ասաց, բայց ինչ արե որ ձիպը, ինչ արե այդ մարդը, ո, կատու, թզզեց արա պուպուշ կատու, ոյ, խպեց կատու, հե, հարի, այդ տղարի դու իմ էտ խոսա, կատու էլի, ույթի պույթի, ա, անդեղ կատույի, ա, դու ին, այդ տղ, պրոք, ինչ հար է գոլտը, դու ասում ես, կավ բոյա, բեց ինչ հար է կոնքրետ էտ մարդը, ինչ հար էլ, որ, բան, բանքերը թալան է, ա, այսքն մոտելիք փողա միշտ վրացե, բա, հասկացա ու տենց հանցագործ, ու շատ վատա, շատ վատա, իսկ հիմա ուր է ինքը գիտես դու, ինքը հիմա ուր է ընդհանրապես, աղբեր ճան, բանտում, ա, հասկացա, հասկացա, վսյո, սյո, բրոք, ես գոհ եմ կեզնես, դու ինձի լիքի ինվորմայցը տվեցիր, որ զգուշ լինեմ, հա, մերսի շատ, սյո, դավայ, պակա, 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 բրո, ասպ ասա, ես դաժը կխանումն եմ սովոր է, հա, մորացա ասեմ կեզ, կարամ ձրի տամ, աշխարի ամենալավ կանաչին, ինչ, Սակինյո կանաչին ուզում ես, խյաց էր, մոտ կամ կանաչ գույնին է կպնում, կամ իմ անոնին ուժս դարգսակ, այսինքը, ուժս պրոստը, լավ շուկայա, բայց գժեր կան, ակս, Այդսի, տաք, լմ միրոպ է, ես գիտես իչ մտքովը սանցավ շատ ուժեղպան, որ ես կեզ կացեմ, տաք, բրոք, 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 կարաս ինձ զիք հո ես ձինամիտիս մի հատիկ տաս, ով տաս գոլդքոյն, չիշտա, չիշտա, աղպերջան, Հի, վսյու աղպեր ճան, այդ մեկ է ինչ-որ զաշը գալուկա բան կտաս, ինչ-որ տենց մի բան էլի, ոտ, չգիտեմ բան է թոմանգա ինքը, թոմանգա տա, ո, գտա, էս, էս, հա, հոքեի, լավ, բնից կակաո շպոտվել ես ես չպիտի տայր, ուժս, ես պրոստը սրանցով կյանքոմ չեմ վարը, ես ես գիտեմ ինչը, բայց լատնը, տակ, օքեի, ուշկե, վսյո, պակա, ռոբոտներ, իմ սա մեջ ենք տեսնի ես որ իրար, տակ, զոնց ասկացեին բնտքով շատ լուշպան անցավ, նայի, եթե կոլտը, հանցակործա, մենք ազատենք կոլտին, մի կասեսակ ճան, ինչ համար ես ազատում կոլտին, դերքսակ, նու, ձիպը, իմ աստը որնա, իմ աստենը, որ ինքը ինձ լիքը փող կտա, որ ես իրեն ազատեմ, նու, ես եմ երկե տենց մտացում, ճիշտը կավովոշում Վ պրինցպի, նա ինչ ենք անում, դու դունում ես կոլայիքը, բաժանորդագր մեզ ալիքին, իսկ ես իմա այդում եմ ու գտնեմ կորզինատները, հուսով եմ մոտ կստացվի գտնելը, տաք շտո եթե լայքերը չատ հավակես, մի անգամեց հաջորդ մեր